ջան, իսկ թվում ա մեր ասացները եթեր չեն տա։ Չի երեխեք, չհավանեցիք երկելս։ Երկելդ, Լիլի։ Հիմա դուրս կգաս տաղավերից, կտեսնես, թե քանի հատ ագրավ ա հավաքվել։ Դու հավաքվելը որն ա, նոր 4 հատ ագրավ տեղում սատկեց։ Ընդհանրապես, Լիլի ջան, դու այդ ձայներ ինչի համար էիր հանում։ Մաշա, բայց այդ ձայներ չէի հանում, ես երգում էի։ Հա, լավ, իսկ ինչի համար էիր երգում ու այդ ձայները հանում։ Որովհետև մյուս տարի ես եմ որոշել գնամ Եվրատեսիլ Հայաստանից։ Ծիծաղիկ, ծիծաղիկ, հեսա կգնամ ու առաջին տեղը կբռնեմ։ Լիլ, այնտեղ բռնելով չի։ Անդեղ զբաղեցնելով ա։ Կգնամ տեղում կերևա։ Լիլի, դու լուրջ մտածում ես, որ կարաս գնաս Եվրատեսիլ։ Հա, երեխեք, դե տեսեք, Եվրատեսիլում ամենամեծ հաջողության հասել են Արամ Մենպետրին ու Սիրուշոն։ Իրանք երկուսն էլ 4-րդ տեղ են գրավել։ Տո Լիլի ջան, դու ինչ կապ ունես Արամ Մենպետրիի ու Սիրուշոյի հետ։ Լիլի, դու դաժե 4-րդ տեղի հետ կապ չունես։ Երեխեք, չէ, դե տեսեք, Սիրուշոն գեղեցիկ աղջիկ է, Մենպետրին էլ հումորիստ է։ Իսկ ես այն մարդն եմ, ով իր մեջ միավորում է գեղեցիկ մարդուն ու գեղեցիկ աղջկան ու հումորիստին։ Լիլի ջան, դու այն մարդն ես, ով իր մեջ միավորում է անհավանական կլորությունը ու բացարձակ տափակությունը։ Լիլի ջան, դրա համար ամենակարևորը դու պիտի երգել իմանաս, երգել։ Վայ, երեխեք, ես էլ կձայնագրվեմ, ֆանագրամայի տակը երգեմ, ուղղակի բերանս կբացեմ ու կփակեմ։ Լիլի, սկարած հիմա բերանդ փակես ու էլ չբացես։ Դու ուղղակի ինձ նախանձում ես, ես իրականում հաղթելու ստրատեգիա ունեմ։ Յա, մի րոպե, մեզ երկու շատ կարևոր բան ա հետաքրքրում, առաջինը, որտեղից դու գիտես ստրատեգիա բառը եւ երկրորդ, որն ա քո հաղթելու ստրատեգիան։ Դե տեսեք, այս տարի սրբուկը չհաղթեց, ուրեմն մյուս տարի պիտի անենք հակառակը։ Այդ որն ա։ Դե պիտի գնա մեղքուկը սրբուկի հակառակը։ Լիլի, մեղքուկը արդեն Եվրատեսիլում հաղթել ա մի քանի տարի առաջ, այն հրաշով մեղքուկը։ Հետո Լիլ ջան, մի կարևոր բան բաց թողեցինք։ Մերոնցից երբ որ ինչ-որ մեկը մասնակցում է Եվրատեսիլին ու չի հաղթում, մեր ազգը միա թույն կրուտիտ ունի, բարոյական հաղթանակ։ Ու ինչ, Սառա։ Ու այն Լիլ ջան, որ դու մասնակցեցիր, մենք էլ չենք ունենա։ Երեխեք, հիմա ուզում եք ասեք, ես հաղթելու շանսեր չունեմ։ Իհարկե ոչ, Լիլի։ Տենց ա, թող Մաշան գնա, ամ էլ մեր երկրին օգուտ կտա։ Ես շատ լավ ձայնային տվյալներ ունեմ։ It first time in the freight, I was pretty fine։ Մաշ, ես ձայնայինը ի նկատի չունեի։ Բա ինչը։ Ես ի նկատի ունեի, որ Մաշան գնա Եվրատեսիլ, Հայաստանից մսի արտահանումը կրկնապատկվելու ա։ Իսկ դա մեր երկրին շատ օգուտ ա, շատ։ Всё, Айшерефук. Իմ համբերության բաժակը լցվեց։ Маш, քոնը բոճկա, չէ՞, համբերության։ Маша, բաց թող Տոմային։ Տոմա, այն նկարները, որ նկարվել են, կուղարկել ես ինձ։ Հա։ Հաստատ։ Հա։ Այ հիմա խեղդի։ Ինչ պետք ասես ես ինչ անեմ։ Յա։ Յա ու Маш, մի րոպե ես կվերջացնեմ։ Յա ու թակավորություն կիլիկի ա։ Զգում ես, Զարա, ես քեզ վրա դրական եմ ազդում։ Այդ ինչի՞։ Դե իմ խաթր պատմություն ես սովորել։ Աղջիկներ, ձեզ մոտ նորմալ է ամեն ինչ։ Ահա, կար ջան, ամեն ինչ նորմալ է, ինչի՞։ Մի քիչ առաջ ձեներ էր գալիս բեմից դրա համար։ Կար ջան, դա ես էի երգում։ Հա։ Հա, որոշել եմ գնամ Եվրատեսիլ մյուս տարի։ Հա։ Կարդյան, պատկերացնում ես են պահը, որ ասեն են And 12 points go to... Նո, դու պատրաստվելու, արագ, շատ արագ, բոլորը գնացիք պատրաստվելու։ Արի, Լուիզա ջան, արի։ Ուժես։ Բ
բարի գալուստ Women's Club։ Մենք կրկին եթերում ենք ձեզ լիաթոք ծիծաղ պարգևելու նպատակով։ Եվ դեր բարձր ծափարությունների ներքո բեմ ենք ուզում հրավիրել նրանց, ում աննորմալությունները անպակաս են ձեր էկրաններից ամեն շաբաթ։ Դա նշանակում է, որ բեմում են Պոնչը և Գրիգը, 11 վայրկյան առաջ, գնացին։ I'm ready! Բարի երեկո, բարի երեկո, բարի երեկո, ամենասպասված, հումորային ակումբ, եկեք բարձր ծափարենք։ Բեմում է Women's Club-ի ամենաջրիկ էջը։ Այո, եւ բեմում են Պոնչը և Ջրիկը։ Շատ լավ հումոր էր, հա, շատ լավ հումոր էր։ Եվ էլ ինչ Women's Club առանց գեղեցիկ սերի ներկայացուցիչի։ Ձեր բարձր ծափարությունների ներքո այստեղ ենք ուզում հրավիրենք Women's Club-ի ամենաջրիկ աղջիկներից մեկի՝ Սոնա։ Ինչ ես անում այսօր։ Եվ այսպես մենք ներկայացում ենք իրավիճակներ, դրանից հետո ներկայացում ենք, թե ինչ են տեղի ունեցել այդ իրավիճակներից 11 վայրկյան առաջ։ Հիմա առաջին 11 վայրկյանը, ուղղակի 11 վայրկյան։ Ինքնայիկե։ Իկելա։ Կարուս ջան, ես եպես իկե մերնիմ կե։ Կի մերնեմ ե։ Մորա մորտոնա։ Մերնիմ կե Փարիզից հերիկ է։ Փարիզից իմացա համա թապ-թապ է գա։ Ես կու կյանքի մեջ տեղավորվեմ, հե։ Լավանդե բիզնես, բիզնես, արիլոգի գործը պիրիտա։ Կոնեմ ենք, դու է դիտա։ Եկերիմ, եկերիմ։ Վայ կարուս ջան։ Yeah. Լա։ Yeah. Լացելչկա։ Լացելչկա։ Всё. Всё. Լավա քու մեջ ամեն ինչ։ Լավա, լավա մոտի ջան։ Իմ մեջ ամեն ինչ լավա, իմ մեջ ամ լավա։ Շատ լավա։ Մերիպկե, ալե կտեսնվի։ Հաստատ կտեսնվի։ Մերիպկե։ Դավայ, դավայ։ 11 վայրկյան առաջ։ Ելի, ելի տեսոմա։ Տասնեմ եք վարկյանը խանութում։ Դու ախպերս ծնգած կարողա գողություն ես անը միատ նա եմ էլի ծավը տանեմ։ Հերու գն այ խլեզա։ Ընգեր իմ գործն է հետի, ես սեկյուրիթին եմ ստեղ էլ է տում։ Արանը սեկյուրիթիտ կաշի ստոցը։ Ընգեր պտի նա եմ ասում եմ կարողա բան ես գողն եմ ախպեր։ Արա գնա տելևիզոր նայ, արա շատ։ Բայ մատ նայեմ էլի կարող։ Ով ասելան գործին թունը։ Մենեջեր Մարինան։ Ես եմ։ Մարինա ջան, մի անգամ էսից թե չլինի նաթում։ Ներողություն, հազար հազար ձենից կդի ցնցելա։ Մեր ամբողջ սրայի կողմից ներողություն եմ։ Մատ նայեմ ցնցելա։ Գործն է, դա գործն է։ Մեր ամբողջ խանութ սրայի կողմից ներողություն եմ խնդրում, հանգիստ սուս մնա։ Ներողություն, հաջողություն, հաջողություն, ուրախոր։ Բուլյոն։ 11 վայրկյան առաջ։ Էսի կողը պուտանը սաղը պարկե կարա։ Ինչ ուրեմ չուրեմ տվե գնա։ Լիցտեր։ Սո գնացի։ Դու։ Ախպերս ծնգած կարող ա բան ես գող։ Արա գնաց։ Ճանաքում են 11 վայրկյանները, հաջորդ 11 վայրկյանը պատկերացեք Պապու Թոր։ Արա այդ սար ջուրը խմար այ ոշխար։ Հա, պապի խմար։ Արա գնա իր կրանտից բացեր խմե իրենի։ Դե ծառավե չդիմացա պապի, մի քիչ չոր գնաց բայց։ Արա էսի դեմիլ արա, էսի տավարի գեն արա։ Ահ, պապի։ Լավ դե թամ ես պապի ես ճիշտ։ Մի գնա։ Բան եղի։ 11 վայրկյան առաջ։ Այ, լրաբերն է, նա եմ հանգիստ կնեմ, հա։ Որը սիշտ ծարած եմ առա։ Ա, մի քիչ չոր գնաց, բայց եմ եմ ծապեր։ Հաջորդը ուղակի
իրավիճակ։ Եվ ինձ լսելով կարող են ասել գժվել ես, ինչ է։ Ու ես էլ կասեմ, այո, գժվել եմ, ինչու չգժվել։ Իսկ գժվելուց չեն սիրում ու ատում, իսկ գժվելուց չէ փայտը ճարճատում։ Առանց գժվելու չկա շահած մարդ, առանց գժվելու չես ծնի նոր մարդ, մինչև չգժվի ջուրը չի երա, կեղև չի պատրի հատիկը նրան։ Երկիրն է պտտում, գժված է անշուշտ, ծառերն են պտտում, գժված են անշուշտ, սերմերը մինչև կարքին չգժվեն, բերք չեն դառնալու, թաթերը մինչև կարքին չգժվեն, ձեռք չեն դառնալու, բառերը մինչև կարքին չգժվեն, երկ չեն դառնալու, ախ, ուր էր թե ես միշտ գիժ լինեի։ Լավա։ Բաց չի մնում, հիշես։ 11 վայրկյան առաջ։ Մամ, Facebook-ից լոգինը գրեցինք, հիմա պարոլը պետք է ասես։ Դες բան որ հիշես։ Հələ տեսես լավ, արա։ Եվ ինձ լսելով կարող են ասել։ Մյուս 11 վայրկյանը ուրիշ պապուտոր։ Պապի ես ի՞նչ ես անում։ Միարեմ վերևից սիգարետս դու։ Պապի, ես ի՞նչ ես անում։ Վերացմեմ վերևից սիգարետս դու, իշկա դրա մեջ, արա ես։ Վերևից սիգարետս դու, արա, մեր սիգարետս վերևից դու, արա։ Հեսա կբերեմ պապի, բայց օրսալ չեմ չոքում, ի՞նչ ես անում։ Արա, բախի, արասմեմ վերևից սիգարետս դու, արա, վանիկ, արա, դեպիլի է։ Պապի, ի՞նչ արա, վերևից սիգարետս դու, արա, պապես հերը, արա, ի՞նչ ես անում, պապի։ Վերևից սիգարետը դու, ասում եմ, արա։ Ախմ եմ, պապի։ Արա, դե արա, իա, իսկականից իձի արդեն իա։ 11 վայրկյան առաջ։ Ախ, ես պատերազմական հաղորդումները նայենք մի հատ։ Ֆաշիստական Գերմանիան հայրենական մեծ պատերազմի ժամանակ հասավ մինչև Մոսկվա։ Ուխ, արա, ինչ տարիներ էին, արա, ինչ տարիներ էին, արա, Հիտլերը սարա, Հիտլերը սարա, Հիտլերը սարա։ Եվ այդ ամենը Ադոլֆ Հիտլերի ծրագիրն էր։ Մի հատ եմ վերևից սիգարետս դու։ Իմ ամենասիրած 11 վարկյանը շուտով վերջին զանգա և այսպես պատկերացնենք իրավիճակ հայրեն ասած վիպուսկնային։ Բայց որ Ռիգոն ի՞նչ ես անում։ Չգիտեմ։ Ես գիտեմ։ Ինչ չգիտես։ Որտեմ լիքի եղել է։ Շատ լավ ես ասում։ Այ վերջացրու, բոլորը մեզ են նայում։ Նա ի՞նչն է նայել, արա, դու նա ծխկվ է նա։ Այ ի՞նչ ես ասում, կար բրեցի, բայց շոկա։ Ո՞նց։ Գնում եք փաճեմ դուժը։ Դե չգիտեմ։ Ես գիտեմ։ Այ ես չեմ ասում։ Ի՞նչ գիտեմ, որ դու ես ջերիկ ես։ Այ։ Գնանք։ Դե քելո։ Քելո։ Դե քնացի։ 11 վարկյան առաջ։ Անգեր Պետրոսյան, կարամ ձեր հետ նա տանգո պարեմ։ Ո՞նց է տրամադրությունը։ Աջոր 11 վարկյանը, ուղակի 11 վարկյան։ Դե հդմն տու։ Ինչ հդմը։ Հող եմ տվե հդմն տու։ Այ ախպեր հդմը չկա գնաց։ Միրոպե, միրոպե չեն գնալու, իշավ հդմն չտաս։ Հդմն տու հենց հիմա, հդմն տու։ Այս իշմի օրենքով դարակ չկա հդմն։ Հդմն հենց հիմա, հդմն։ Հդմն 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 հդմ Դե գցի Facebook։ Հեսա գցեմ ինտերնետս գա։ Լ միրոպե,
11 վայրկյան առաջ։ Ախպերս, ես քո ուզած մի միլիոն դոլարը։ Վեգալ կնգատ։ Եվ այսպես բռնվեք։ Վերջին 11 վայրկյանը աշխարհի ամենաաննորմալ 11 վայրկյանը։ Սենարով չէ։ Տասնը մեկ վարկյան առաջ։ Լակոտի տեղ են դրե առաջ։ Մի հոպե։ Սյո։ Տասնը մեկ վարկյան առաջ։ Եվ այսպես, քանի որ դուք արդեն ձեր ստորագրությունը դրեցիք զաքսում, հայտարարում ենք ձեզ ամուսին և կին, կարող եք համբուրել։ Այսքանն էին այսօրվա աննորմալությունները, ձեզ հետ էին Պոնչ Գրիգը ու Սոնա Մաթևոսյանը։ Վերջապես Women's Club-ում եկավ իմ ամենասիրելի պահը, երբ բեմի վրա մենակ կանգնած եմ, եւ այս ամենը ունի իր դրամաբանական պատճառը, քանի որ բեմում ստենդափի ժամանակն է։ Բեմում է մեր շատ սիրելի Չարենցը, դիմավորեք։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո, կրկին բարի երեկո, շնորհակալություն, Լոյզան երկար կանգնել, որպեսզի դուք իրան բարձր ծափարեք, որտեղ նա այսօր իրոք հիանալի տեսք ունի։ Բարձր ծափարեք Լոյզան, խնդրում եմ, սիրելի անուսատես, շնորհակալություն։ Իսկ ես այսօր ուզում եմ խոսել նորաձևությունից, թե ինչ է մեզ այսօր առաջարկում նորաձևության աշխարհը։ Խնդրեմ, առաջին նկարը։ Այն ամեն ինչը, ինչ որ մենք հիմա տեսնելու ենք, ես իրականում կա, սա պակազից վերցրած իրականում նկարներա, զաբորը դեմքին քաշած, ֆրֆռում են, սենց մոդակը։ Սես, ով որ պատրաստվում է Սահակնի գոնե գիտի զաբորի վրա ինչեր են գրում, կամ ասենք մեկը ուզենա գա ու զաբորի տակ կարիքները հոգա, ես չեմ ասում, ես չգիտեմ, ոնց բնութագրեմ, սա երբի ամառ չափար հավաքածուն է, բայց զարմանալին այն չի, այս տախտակները չեն իմ համար զարմանալին, զարմանալին գիտեք որնա, որ սրա սևն էլ կա, խնդրեմ, սա երբ արդեն օգտագործած տարբերակն է, էլի վարվել է արդեն, ես չգիտեմ, որ մի քիչ մեծա լինում, ոնց են անում, գնում են պլոտնիկի մոտ, ասում են մի քիչ ծերից ծղոցի, ոնց այդ ամեն ինչը կատարվում, լավ, անցնենք հաջորդին, խնդրեմ, սա կինա, որի գլխին մեծ շուրթեր են, ենքանա շուրթերը լցրել, հելել են, նստել են գլխին, եթե սա մոդայի վերջի ճիճն է, ես համաձայն չեմ, որտեղ վերջի ճիճը արդեն եղել է, սա մոդայի թաղումն է արդեն, ուր ա գնում ես կինը, շուրթերը գլխին, դեմքին երեք ակնոց ու ոչխարը բռնած, ուր ա գնում ոչխարը, շնորհակալություն, հաջորդ նկարը խնդրեմ, ես գիտեք ինչա, ներքևը գարմաշկայա, վերևը կրակադիլ գենան է, ինձ թվում ա, ես թվում շատ հարմար կլինի, որ ինքը պատ զեմքում սենց պպզել հելնելով, նվագելով փող աշխատի, հաջորդ նկարը խնդրեմ, ես գիտեք որ կոշիկներն ա, որ մեկին ասում ես այս ուր, ասում այսը հետ եմ գալի, հաջորդ նկարը խնդրեմ, քայլող բուծիկա,
ուր կարա աղջիկը սենց հարկնված, ուր կարա գնա, ես չեմ հասկանում, ինչա աշուն բեսամտ ձմեր հավաքած ունի, այս ինչա, թե իրա ուղարկած շորենը ամբողջ կյանքի ընթացքում, որ հնացել է ուղարկելա գյուղ, բարեկամները գժվել են, վերցրել են սաղ հետ են ուղարկի հակելա, այս աղջիկան երբ պիտի առավոտը 6-ին կպցնես, որ միջև հանվի արդեն գիշերը 12-ը կլինի, շնորհակալություն, խնդրեմ հաջորդ նկարը, Մուսենց ինձ թվում է կյանքում մենք բոլորս գոնե մի անգամ հակնվել ենք, երբ որ մաման իրի գունը եղանակի տեսությունից իմանում էր, որ վաղը ահավոր ցուրտ է լինելու։ Հաջորդ նկարը, խնդրեմ։ Այո, սա տղա է, նա էլ ցեպա, ես չգիտեմ, ինձ թվում է ներքևը բան չկա, դրա համար են ցեպը վերևը դրել։ Գիտեք, նայելուց ուզում ես ասես, աղբերս խանութըդ փագի, ամեն ինչ երևում է աչքերքի, չնայես դու ինձ ինչ աղբեր, հաջորդ նկարը։ Եթե սա նորաձևությունը ինչ է, այս աղջկա գլխին հին հեռախոս, ուր կարա զանգես այս հեռախոսով, մաքսիմում հոգե բուժարան, զանգես ասես եկեք տարեք այս աղջկան, հաջորդ նկարը խնդրեմ, մյուսի շատ կարճ, վատես վագր, ուղակի անցանք առաջ, այո, նայեք ոնց հատ շերը լսվե, չգիտեմ, ինչ հասավ, մի հատ հրաբրյա տոմս են տվել, երկուսով գնալու ձև են կտել, թե ընգերուհիներ են մոտիկ իրար օգնում են մեկի դեմքնա, սիրուն մեկի հետևը, սենց ուզում են իրար օգնեն, ես չեմ հասկանում, ես ինչ բրենդ այսով մոդելավոր է, որսա աչին, ես չգիտեմ։ Հասկացանք, լավ, ասենք տեղավորվենք ես ամեն ինչի մեջ, ամենակարևոր հարցը, են վերևին ինչիա կոշիկներով, ես չեմ ասկում, ես ինչ ասենց տունը գարդիրոբը բացումա, սենց լիկա աղջիկներ են կախած, ու ինք ամուսուն ասումա, ես այսօր աղջիկ չունեմ հակնելու, իսկ մենք տեղ ենք հրավիրված, մարդ ասումա, դե մի բան հակի, ենի հակի, ասումա, չէ, ենի դու Սուրոյի հարսանիքին արդեն հակել ես, շնորհակալություն, և իհարկե կասրա կապիշոնովը, ու կասրա ռյուկզակովը, խնդրեմ, շնորհակալություն, շարենց հատուկ ձեզ համար։ Շնորհակալություն շատ, դե ինչ, անցնենք առաջ… Կարճա մի րոպե, բարև ձեզ, բարև ձեզ, ճիշտ ասած չենք կարա շարունակենք… Ինչ է եղել գործը… Կուրջերում պրոբլեմ կա, էլի… Ունեց, որ առաջարկում մի քիչ իմպրովիզ անես… Իմպրովիզ անեմ… Գորջան, եսով վատ երկչույ չեմ է, որ երկելուս չի ձգում, սկսում է իմպրովիզներ անենք։ Չէ, ուրիշ բան մի հասկացի, ուզում ես իրար հետ անենք։ Իրար հետ անենք, դալիճի հետ անենք, մեր հյուրերի հետ անենք։ Մի քիչ իմպրովիզ անենք ձեր ծափալությունների ներքո։ Ակնհայտ։ Բարև ձեզ, մենք ունենք հյուրեր, ներկայացեք խնդրեմ։ Բարև ձեզ, Արսեն Մնացականյան, Ռաֆ Կանյան կոշիկ և աքսեսուարների իրերի հիմնադիր։ Ռաֆ Կանյան։ Ռաֆ Կանյան, այո։ Որտեղ է գտնվում ձեր խանութը, խանութները։ Գտնվում է Հյուսիսային Պողոտա, գետ անցման տակ, երկու խանութ է գտնվում, կանացի և տղամարդկանց, նաև ունենք Միացյալ Նահանգներում, մեր մարքեթինգային բաժնի ղեկավար կներկայացնի և մեկ շաբաթից կբացվի արդեն Կրասնադարում։ Միացյալ Նահանգներում որտեղ է գտնվում, Բիգ Կանյոնի կողքը, Ռաֆ Կանյանը Բիգ Կանյոնի որտեղ է գտնվում, Գլենդելում։ Այո։ Ասեմ, ուրեմն գտնվում է Գլենդել քաղաքում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես PR մենեջերն եմ։ Շատ լավ։ Գլենդել քաղաքում, Գլենդել գալերիա մոլում, երկրորդ հարկ, 2205 տաղավար։ Վիկտորիա Սիկրեցի կողքը։ Մի քիչ աջ։ Մի քիչ աջ։ Լավ, Կրասնադարում էլ ունեք արդեն, իսկ մյուս քաղաքներում նախատեսում եք։ Հա, մենք ուզում ենք մոտակա երևի մեկ տարվա ընթացքում եւս 5 քաղաքներում բացել այդ պրոյեկտների մշակման մեջ ենք, չենք ուզում առաջ ընկնել ասել որ, բայց ինձ թվում է պետքա մեր հայկական արտադրանքը, որը եղել է
միշտ պահպանենք մեր հայկական ու ավանդական մեր հայ կոշիկի արտադրանքը, ուզում ենք սփրենք էլի աշխարհով մեկ, քանի որ մենք եղել ենք միշտ աշխարհով լավ կոշկագործներ, հարմարավետ ու որակյալ միշտ արտադրանք ենք տվել։ Իսկ որ մարդիկ գնում են օրինակ օտար երկրներից, մանավանդ ոչ բարեկամ երկրից կոշիկներ են բերում, չեն կարա ձեզանից վերցնել, ավելի մատչելի չի լինի։ Մեծացած, հա, մենք ունենք նաև մեծացած վաճառք, որ ավելի մատչելի եւ ավելի որակյալ կարող են ապրանք ձեռք բերել, ոնց որ ասես մեր հետ համագործակցելով։ Իսկ առաքում ունեք աշխարհով։ Ամբողջ աշխարհով առաքում ունեք։ Նալչիկել ենք առաքել։ Նալչիկ։ Նալչիկել եք առաքել։ Լավ, իսկ ի՞նչ պատմություն ունի, որ խնդրեմ մի փոքր կներկայացնեք, որտեղից է սկսվել, երբ է հիմնադրվել։ 1940 թվականին։ 1940 թվականից կա։ Այո, Ռաֆիկ Մնացականյան։ Այո, հյուսիսայինի բաժնում 1940 թվականին։ 1926 թվականին ծնված պապիս, ինքը 9 տարեկանում մանկական կալանավայրում նստած է եղել։ Okay, ինչի համար։ 9 տարեկանում գողության։ 9 տարեկանում բանակացել նստածրել են։ Այո, ինչ է գողացել։ Մեղր։ Մեղր։ Yes. Ինձ հետա կրկիր այդ պատմությունը ոնց է գալիս կպնում կոշիկի։ Մարդը նարդի է սարքում, մարդը ծզբեխ է սարքում, պապիսը սովորեց կոշիկի արեստ։ Ինչ, առաջի կոշիկը խմորից է սարքի։ 1940 թվականին առաջի անգամ 15 տարեկանում ստեղծեց իր փոքր խանութը, մեզ հայտնի դերը թվերին կոշիկի տուն, այսպես ասած, ծախրվերապարակի հարևանությամբ, ու այնուհետև 67 թվականից 71 թվականից Չայկովսկու փողոցի վրա, 87-ից 97 թվականներին Կասյան փողոցի վրա նախքի եւ հետո Սերնդե Սերունդ գործ Այո, Սերնդե Սերունդ, այնուհետեւ հայրս սկսեց զբաղվել որպես մոդելավորող, ու որպես ես էլ արդեն սկսեցի որ բրենդը մեր առաջ տանել։ Իչեւ իսկ մենակ կոշիկ չէ, աքսեսուար էլ ի՞նչ։ Աքսեսուար, գոտի, բաճկոններ։ Բաճկոններ։ Այո։ Ձեր հակի բաճկոնը հենց Ռավկանյան բրենդի է։ Այո։ Մենք ունենք բաճկոններ ավանդական, քնքրե մեր Արմինը ցուցադրեր, նաև ունենք բաճկոն, որ արժի 5 միլիոն դրամ։ Ինչքան? 5 միլիոն դրամ։ 10000 դոլար։ 10500 դոլար։ Ստեղ է այդ բաճկոնը։ Հա։ Կարող ենք տեսնել։ Այո, քնքրեմ կտակ։ Ինչ էլ հանգիստ են sense վերցնում ես կամ տանում ենք ամբերում։ Քանի սենյակ կան այդ բաճկոնը։ Պարկինգ կա այդ բաճկոնի։ Սա 10000 դոլար, հա։ Այո։ Պատրաստված ապնական կոկորդիլոսի կաշվից եւ ոսկի աքսեսուարներով։ Կարամ գրկեմ 10000 դոլար։ Քանքում չեմ կպել 10000 դոլար։ Այս բրենդերը նման տիպի բաշկոնը արժի 68000 դոլար միջև 120000 եվրո։ Ու դուք զարմանում եք դրա վրա։ Մենք զարմանում ենք 10000 դոլարի վրա, դուք 68000 ոնց կարա բաշկոնը 68000 էլի 10000-ով թափածա։ Ով արելա Երան Իրան, իսկ կարամ փորձեմ։ Ո՞նցի չկա։ Իսկ որ հանգարց գորի հակով լինի։ Իսկ որ հանգարց գորի հակով լինի, տենց պապուցի կարակ նվիրեն։ Որ հակովը լինի, դու պսակվես պրոստը այս կուրտկի հետ։ Ոնց հա։ Շատ թույնա։ Okay, լավ, իսկ ինչի համար է այսքան էժան էս բաշկը։ Կոկորդիլոսի կաշվի, իրականում կոկորդիլոսի կաշվին ինքը համարվում է աշխարհում ամենալյուքս կլասիկ կաշին, որովհետև ինքը ոնց որ ասած չունի մաշվել, ու ինքը ունի արժեք, դե բնականաբար կոկորդելոսի 30 տարի պահում մորթում են, այս կարշին սկսում են կարել։ Իսկ ոսկին որտեղ աստեղ։ Սրանք, հա։ Սա թե գրպաններում է։ Սա գրպաններ։ Ուրա մեջ դա։ Չկա։ Ես չեմ վերցել, ասում եմ։ Հա։ Վ Գասպարյան, սա անձնական օ, այս Ահա, մենք կարող ենք ոնց որ ասած անձնական, այսինքն մարդու հենց հատուկ իմինավոր կարած բաշկորներ։ Լավ, իսկ ձեր ընտանիքից հայտնի մոդելավորողներ օգտվել են երբևէ համագործակցել։ Հա, եղել է դեպքեր, Վալենտինոն համագործակցել է պապայիս հետ, այսինքն որ Վալենտինոն ինքը նոր սկսեց հիմնադրել իր բրենդը, ինքը դե կարում էր կոստյումներ եւ այլն, նաեւ կանացի ակուստներ, ինքը եկա պատկերեց Հայաստանում, Երևանում կոշիկներ Վալենտինո անվանտակ եւ դա ցուցադրվեց այդ
Ակասին, հա։ Ես շատ հեշտեկ է, ասեմ, Վալենտինոն էր զանգե։ Ես եկավ Հայաստան, քայլում ենք երրորդ մասով, ասես ինչ-որ կարանք մի բան բացենք։ Լուրջ, ես ինչ ասում եք, ամեն ինչը իրական է։ Ժողովուրդ, դա բարձր ծափար ենք, էլի սա բլեր չի, չէ՞։ Ումսին թաքնված տեսախցիկ չկա, չէ՞։ Խնդրեմ, լսին։ Իսկ այսքան տոպրակները, որ ունեք այդտեղ դրված, այդ ի՞նչ է։ Նվեն էր։ Ես ստեղ եմ։ Ուզում ենք հյուրերից մեկին նվիրել։ Ես հյուր եմ։ Ես կյանքում գորը հյուրա։ Դեմն ձերն է։ Ինչ է իմը։ 42 հակնում եք։ Հա, ոչ չէ։ Ուրեմն ձերն է։ Ետին չարձա։ Ինչ ծնվել եմ 42 եմ արդեն։ 42 ինչ, մի հատ ճշտենք նոր։ Դոլար չորշի։ Սա հասարակա կոկորդիլոսի կաշվից, չի։ Բնական կաշվից ձերքի աշխատանք։ Բերթի։ Ժողովուրդ, մենք խնդրում ենք իրոք ծափարենք այս մարդկանց։ Շատ բարո։ Այդտեղ այնքան խառնը շփոթա, ինձ թվում է փայտը հեսա վերցնելու եք վերևից էլ մի հատ բան ինչ ասնակ։ 10,000 դոլարից հետո դեռ ուշքի չեմ գալիս։ Իսկ սա ինչ արժի մոտավորապես։ Հա, դուք առանձնանում եք նրանով, որ մի տարի ենք վաճառում։ Կա եք լորդ։ Դալիճում կա 37 չափս հագնող կին։ Երկու ձախլիկ կա դալիճ։ Պիտոնի բնական կաշվից պատրաստված։ Սականացի է։ Այո։ Իսկ սա տղամարդու։ Այո։ Դա նվիրում ենք ձեր տղային։ Գորին։ Գորին։ Գորին տղեն չի ցա։ Սա Բաբջան, ո՞տածես լայս մի։ Գորջան, սա ձեզ չենք նվիրում։ Ձեզ ուրիշ բան կնվիրի։ Մենք կողնորոշվեք, ի պապան չանենք կնվիրենք։ Չէ, հյուրերի։ Եկեք խաղարկություն անենք, առաջարկում եմ։ Եվ խաղարկենք այս բոթոնը։ Խաղարկություն անենք հենց հիմա։ Ո՞նց հարում է։ Ես բեմ եմ հրավիրում ցանկացած մի տղա ու մի աղջիկ։ Չափսը փորձենք։ Որ չափսը։ Պայեստիս կբերենք, որ չի։ Համեցեք։ Արի, եղբայր, 42-ս է։ Աղջիկներից։ Կապ չունի, որն ես հագնում, ձերի բարե։ Անունդ։ Գագո։ Բարո ձեզ։ Դուք էլ Գագոյին միացեք, խնդրեմ։ Ձեր անունը ինչպես է։ Անուշ։ Համեցեք, ասեք։ Գագո եւ Անուշ։ Ես մի տեսակ սրտիցս արունա կաթում, որ ես գնալու ա ենքում։ Բայց ամեն դեպքում ի՞նչ խաղարկություն անենք, ի՞նչ պայմաններով կարող։ Գագո ջան, վերցրու կոշիկը։ Հիմա պատկերացրու, դու Ռավկանյան խանութի մենեջերն ես, վաճառողը կամ։ Հիմա վաճառը ինձ ես կոշիկը, ընենց գովազդարա, որ ես ուզենամ առնեմ։ Եթե կարողացար ինձ համոզել, կոշիկը քոնն է։ Դե я буду на русском разговаривать. Хорошо? Что? Хорошо. Вот эта обувь, в общем, из натуральной кожи, 42-го размера, вам точно подойдет и к костюму, и к пиджаку, и к рубашке, и к брюкам. Так что, что могу еще сказать? Хорошая обувь. Советую. Ты в жизни покупал обувь в Армении? Да, покупал. Гуми шукаки анкунгу нацелес, я не говорю. Տեսելես ոնց են կոշիկ ծախուցած բանը։ Ախպերս մաքուր պիտոնի կաշվից է, ինչ ուզում ես արա այդ։ Ես դա չեմ ուտում, մյաթ, конечно, это уже потом։ Okay. Անուշ ջան, դու speak English։ Հայերեն եք խոսել։ Այո։ Սա ձեզ, նույն առաջադրանքը ձեզ։ Դուք եք գնելու։ Հա, ուզում եմ։ Ձեր կին անպայման հաստատ կհավանի։ Հա, դու գիտեք, որ ես կին ունեմ։ Այո։ Հա, գիտեիք։ Գիտեի, զգում եմ։ Եկեք ծափարությունով հասկանանք, եղբոր վաճառքը ձեզ դուր եկավ թե չէ։ Վերջ պարտվեցի Անուշ ջան, եղբայրը արդեն տարավ է։ Լավ, հիմա մի հատ էլ Անուշի համար ենք ծափարում, հասկանա։ Անուշ ջան, դու եղբայր ունես, 42-ը հագնում։ Այո։ Սա ձեզ։ Այո, շատ արագ, 45-ը փոխվավ 42։ Իսկ դու քույր ունես, եղբայր։ Ընկերուհի ունես։ Չէ։ Դիմացի հարևան ունես։ Ինչ ունես, ախպեր, ասած։ Ես քեզ նվեր եմ տալիս, որ դու նվեր տաս, լավ։ Ինձ թվում է սենց ավելի լավ է։ Էդա ծիբե։ Ծափարեն դերս պետական Անուշին եւ Գագոյին, այսպեսին հիանալի նվերներ են խաղարկվում Women's Club-ում։ Այո։ Դի թանգարան բացենք, աչքիս փոլե չու ձեզի նման։
Գորին, ի՞նչ է գրել։ Մնաց անպատասխան։ Գոր ջան, չդիմաց։ Այդ օբրակները մեջը միացա։ Չեն, բաճկոնի վրա եթե աչք ունես գոր, այդ հաստատ չի լինի։ Հա, մեջը բան կա։ Էս ի՞նչ է։ Մասնակցի պատճառ։ Որ ռազմերա, ոչ թե հակումը։ Որ մասնակցի պատճառ։ Հա, հա, մասնակցիր հանեմ ռազմերա։ Ավելի լավ է յուրն, նե՞, դու զգա այդ ոչիկը։ Չէ, իրականում շատ շնորհակալություն, ես անձնագիր ունեմ, հաստատ երևի կդնեմ մեջը։ Մերսի շատ, շատ շնորհակալություն։ Արդեն ունես։ Փոքրիկ կոկորվիլոսին արդեն ունես։ Մնաց բաճկոնը։ Ա, իդեպ Միացյալ Նահանգներում եւ Երևանը որոշել ենք ակցիա կազմակերպենք մայիսի 18-ից 28-ը։ Միացյալ Նահանգներում ով կա Women's Club-ի անունից, կանոթ կստանա մշտական 15%-անոթ ձեղճի քարտ։ Ոնց Women's Club-ի անունից։ Դա ասի, որ ես տեսել եմ Women's Club-ում։ Ահա։ Women's Club-ը դիտել է մայիսի 18-ի հաղորդումը, եւ ինքը կստանա 15%-անոթ ընդմիշտ ձեղճի քարտ։ Բոլոր տեսականների վրա։ Ումես պրոստե ես։ Այդ քանից։ Ցույն։ Իսկ Պրավ Կանյանը, Պրավ Կանյանում գնում կատարելից 30% դու գումար եք ուտակում մեզ մոտ, այսինքն 100 000-ի հաճախորդները։ Այլի չկա։ Մայիսի դուք եք նույնպես։ Մայիսի 18-ը, եթե գրեցին 100 000 դրամի ինչ-որ իր, այսինքն իրանք ունենում են 30 000 դրամ մեր մոտ դեպոզիտ։ Այդ ամեն ինչը շատ լավ է, մեր քյարը ո՞ն։ Դե հետի հաղորդումից հետո կասի։ Ա, այդ ուրիշ։ Պայմանավորվել է։ Դու կարաս գնաս ասես, ես տեսել եմ Women's Club-ը, 18%։ Մեր բարձր ծափարությունները ձեզ շնորհակալություն իրականում նվերների համար, Գորի նվերի համար շնորհակալություն։ Պրավ Կանյան, գնանք մեր հայկականը ու խթանենք մեր հայկական արտադրանքը։ Շնորհակալություն շատ, իսկ ձեզ հետ իմպրովիզային անում Գորը եւ Չալենջը ձեր ծափարը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սիրելի բարեկամներ, իսկ այժմ ուշադրություն էկրանին, որովհետև մեզ մոտ եկել է TESA-EG ժամանակը։ Տեսնենք, թե ինչ է տեղի ունենում զույգերի հետ ամուսնանալուց առաջ եւ ամուսնանալուց հետո։ Լանդուշ, ի՞նչ ես անում։ Լուսարի մեջ պաչեմ էլի։ Ի՞նչ պաչել։ Պաչելը մենակ ամուսնությունից հետո։ Ոչ, ի՞նչ ամուսնությունից հետո։ Հիմա մի հատ պաչեմ էլի։ Չէ, ասեցի ամուսնությունից հետո։ Լավ էլի մի հատ պաչեմ էլի։ Չէ։ Մի հատ։ Չէ։ Ես չէ գլխավոր դերերում Լեոնարդո Դի Կապրիոնա, Բրեդ Պիտը ու Անջելինա Ջոլի։ Եդո։ Եդո, անպայման հասցնում ենք գնանք։ Հա, անպայման։ Ախպերս մեր ուտելիքը երկար է լինելու, հաց ուտենք գնանք, ուշացանք կինոյից։ Եդո։ Ահա, որ սարապատը։ Ո՞նց է ես հավատում 100 րոպե։ 100 րոպե կապտսվի։ Չկապտսվել ես։ Այսինքն Աղջի, երկար պիտի սպասենք ուտելիքին բլոտի փոշացան։ Բերդ։ Աղջի, աղջի, Գանք ես, պրիվետ։ Գանք, պրիվետ, ես ի՞նչ ես եկել։ Ի՞նչ ուղը։ Ի՞նչ։ Ի՞նչ։ Հոպ։ Սանդա չտարավոր գանք ես։ Այդ ոչ գիտի։ Վեյսբուկով էի տեսել, վեյսբուկով էի տեսել։ Նավ, նավ, անում ես։ Սամ։ Ինչ։ Բարև ախպերս։ Բարև։ Ինչ կտաս սրամբրատ ջան։ Ոստիս գրի։ Ո՞նց կգա։ Ոգո։ Կկարտես։ Ախպերս, մերսի շատ ծաջին պետք չի։ Ընկերուս լավ տեղ հարցրեց։ Կյանքս։ Սիրունի
Կյանքս մի հատ ինչ-որ չածրու էլի, դու երեխեքը մենակ են համել գազի վրա հավը թողել եմ առավոտի։ Սաթնիկ, չեմ կարա տանեմ էլ, այրապորտ պատվեր եմ, հետի մինիմում 7000 դրամանոց պատվեր է, դու որվը գնատում որշը դիվրեն գալիս։ Երևանի սիրուն աղջիկ, ունկերդ կամա, հաստատ գիտեմ, որ ծնվել ես միայն ինձ համար։ Ramos, na? Ah, more like that? Where's this? Mirope, it's my cabana. Modriche. Oh, please, where are you? I'm my cabana. Yes, yes, yes. Benzema. Try Benzema. Oi, Benzema, Tista. Make it, Գոնսալեսի տղեն է, չէ? Հա։ Եսի Դոնյա Բարբարետայի մորկուրը, չի? Հա։ Նունկամ նիկագդա։ Ես էլ բաննա։ Ալֆոսոյի պասի սասըն։ Ալֆոսոյի կերին։ Չէ։ Ես պերվեկտայի աղջիկնա Ալֆոսոյի կերին։ Մի սերը չեսնեմ ինչքան ոն ես ոս թվում որը։ Բարև ձեզ, թե կերը զնը։ Բարև Գրիշիկ ջան, բարև տղաս, ոնց ես։ Լավ, դուք ոնց եք։ Լավ, մաման, պապան ոնց են։ Լավ, ներս եկեք։ Ինչ արել ես, սավը տանեմ, այդ, պետա լավ ու տես մերնեմ ջանիր։ Աղջի արի մերը տա եկե։ Կյանքս Game of Thrones-ը սկսավ։ Միացա շտա։ Շտա ռա ջան։ Աղջի Game of Thrones-ը սկսավ։ Միացա շտա ռա։ Մի խանգուր։ Անու Game of Thrones-ը սկսավ։ Ուրեմն լոբստեր պատրաստված կարմիր գինով, ֆուագրա ու ֆոնդյու։ Հիշեցիք։ Լոբստեր պատրաստված կարմիր գինով, ֆուագրա ու ֆոնդյու։ Հիշեցիք։ Հիշեցի։ Լավ որել է։ Հետնավատ կեր։ Համլետ։ Հաճա։ Ես նասկիները նվիրում եմ քեզ։ Երդրում։ Ես։ Շատ եմ քեզ սիրում։ Համլետ ճան։ Ես նասկիները թավակի է, ամբողջ տնով մեկ հապտպկոցը։ Կնար ես կյանքաս։ Ոչ ինչ։ Հավակի էլ ես նասկիները վերջապես համլետ։ Ասկցան։ Համլետ, ես նասկիները վերցրու էլ վերջապես։ Ինչի վեց հող կնամ է։ Համլետ, իս նասկիները տելի տխել է տաչու ձաղ այդ տղա։ Երկած մեր պավակի է։ Համլետ։ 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 Համլետ։
Համաձայն Հայաստանի Հանրապետության ընտանեկան առևտրության հայտարարում եմ ձեզ օրինական ամուսիններ։ Հարդյուրի տղաճը։ Հարդյուրի։ Համաձայն Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության հայտարարում եմ ձեզ օրինական ամուսնալուծված։ Իսկ մենք շարունակում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս Ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում Նյու Յորքեր Zara Quiz Accessories խանութ սրահներին։ Շնորհակալություն Թադեոսյան London խանութ սրահին հյուսային Պողոտա 12 հասցեով։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմո հարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսա հարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս մեկ շաբաթից անդիպելու ակնկալիքով։ Կհանդիպենք ուղիղ ժամը 9-ին Շանթի եթերում։